Այն բանից հետո, երբ Ադրբեջանը ազատագրեց իր հողերը եւ վերականգնեց իր ինքնիշխանությունը, որոշ եվրոպական երկրներ կանխակալ վերաբերմունք են ցուցաբերում մեր երկրի նկատմամբ։ Այս մասին ասել է Միլի Մեջլիսի միջազգային հարաբերությունների եւ միջխորհրդարանական հարաբերությունների հանձնաժողովը Սամաթ Սեյիդովը, Թուրքիայի ազգային մեծ ժողովի, ազգային պաշտպանության հանձնաժողովի նախագահ Հուլուսի Աքարի գլխավորած պատվերակության հետ հանդիպման ժամանակ։ Սեյիդովն ասաց, որ Ադրբեջանը եւ Թուրքիան միշտ միմյանց կողքին են, որ մեր երկրների հարաբերությունները թևակոխել են նոր փուլ եւ թուրքական աշխարհի ներսում հարաբերություններն ընդլայնվում են։ Նա ուշադրություն հրավիրեց այն փաստի վրա, որ ԵԽԽՎ-ում Ադրբեջանի պատվիրակությունը այս օրերին կազմակերպության նիստում հանդես է եկել հայտարարությամբ։ Կոմիտեի նախագահը նշեց, որ այն բանից հետո, երբ Ադրբեջանը ազատագրեց իր հողը եւ վերականգնեց իր ինքնիշխանությունը, որոշ եվրոպական երկրներ կողմնակալ վերաբերմունք են ցուցաբերում մեր երկրի նկատմամբ։ Այդ կապակցությամբ Ադրբեջանական պատվիրակությունը որոշել է դադարեցնել ԵԽԽՎ-ի հետ համագործակցությունը եւ կազմակերպությանը նրա մասնակցությունը։ Սամաթ Սեյիդովն իր երախտագիտությունն է հայտնել ԵԽԽՎ-ում թուրքական պատվիրակությանը Ադրբեջանին ցուցաբերած աչակցության համար։